ով է ավելի համարձակ։ Նման արտահայտություններ հիմնականում կիրառում են և այդ համատեքստի շրջանակներում իրավիճակներ թելադրում են ինքնահաստատվող երեխաները։ Այդպիսի երեխաները մեկ այլ երեխայի խոստանում են շրջապատի ներսում բացարձակ փառք, այսպես ասած, չակերտավոր հեղինակություն, իշխանություն, եթե տվյալ երեխան կկատարի արգելված որևէ գործողություն կամ վտանգավոր որևէ գործողություն, որը նույնիսկ կարող է սպառնալ տվյալ երեխայի առողջությանը։ Այդպիսի գործողությունների դրդող արտահայտությունները մոտավորապես հնչում են այսպես. եթե այսինչ բանը արեցիր, ուրեմն դու դեմք ես, դու վերջն ես։ Նման շրջապատում գտնվող երեխան պետք է հստակ իմանա, որ դեմքը, վերջը կամ յուրահատուկ լինելու համար պարտադիր չէ արգելված որևէ գործողություն անել կամ առավել ևս առողջությանը սպառնացող որևէ գործողություն անել, որովհետև ինքն արդեն իսկ յուրահատուկ է։